Եվս երկու օր եւ ամանորի կախարդական զանգերը կազդարարեն նոր տարվա գալուստը։ Տարեմուտն անցածը եւս մեկ անգամ վերաարժեվորելու գալիքի հանդեպ սպասումով լծվելու ազդակ է։ Ռեակտիվ հրետանային դիվիզիոնի անձնակազմը կիսամյակային քննությունները բարձր արդյունքներով է հանձնել։ Տարվա ընթացքում զորավարժարաններում ու համաբանակային տարբեր մրցումներում բարձր ցուցանիշներ արձանագրել։ Ուզում եմ հավաստիացնել, որ այս ամեն ինչ այս ստեղծագործությունները մշակույթաժամանցային միջոցառումներ, որ մեր զինծառայողները, ժամկետային զինծառայողները սպաների օգնությամբ կատարել են, դա միայն կարող ենք հասնել նրա դեպքում, երբ որ ունենանք մենք ամուր կոլեկտիվ ստորաբաժանում գերազանց արդյունքներ ունենալով մարտական պատրաստում։ Եթե այդ ամենը չլիներ, հնարավոր չէր հասնել սրան։ Զորանոցներում տոնական երուզեր է։ Լսարաններից մեկը տղաներն իսկական արհեստանոցի են վերածել։ Ահա հենց այստեղ են ծնվել Զորամասի ողջ տարածքը տոնական հեքիաթի վերածած զարդ ու զարդարանքները, ամանորյա հարդարանքի ատրիբուտները պատրաստված զինվորի ձեռքով։ Մի քանի օրից տղաների մեծ մասը զորացրվելու է, ասում են, սա իրենց կողմից փոքրիկ նվեր է Զորամասին ու այն տղաներին, ովքեր կգան իրենց փոխարինելու։ Մենք փորձում ենք մեր տոնին ուրախ երանգ տալ եւ իմ ընկերներիս հետ ես փորձել եմ պատրաստել գրատ կայանքը մեր մասնագիտության համապատասխան եւ մոտ մեկ շաբաթվա ընթացքում մենք կարողացել ենք ավարտին հասցնենք մեր աշխատանքները։ Այս ամենը մեր բոլորի մեր զինծառայողների կողմից պատրաստած մի մեծ նվեր է մեր հետագա ծառայության շարունակող զինծառայողներին։ Ես սրանով ցանկանում եմ մենք ավելի ոգեշնչել եւ բարձր դրամատրություն ապահովել մեր զինծառայողներին, ցանկանալով նրանց համբորձանք տարի, այս 2019 թվականին թող բոլորիս լինի հաջողությունների տարի եւ ամենակարևորը խաղը լինի։ Առաջին հայացքից զարմանալի է թվում մարտական խնդիր կատարող Զորամասի հեքիաթային միջավայրը։ Դիվիզիոնի հրամանատարն անկեղծանում է, թող բոլորը տեսնեն ու հասկանան, որ մեր բանակի զինվորը ոչ միայն փայլում է իր զինվորական գիտելիքներով, այլ նաև ստեղծարար է, խաղաղասեր, ու եթե այսօր զենք են վերցրել, ապա միայն հանուն մեր երեխաների ու ծնողների խաղաղ օրերի։ Առաջին նոր տարին նորանց են կասնելու Զորամասում, պատրաստվել ենք շատ լավ, ողջունում եմ բոլոր հարազատներին, շնորհավորելով նրանց գալիք ամանոր երկսուկ ծնունդը, մաղթելով առողջություն, երջանկություն և աշխարհի խաղաղություն բոլոր զինծառայողներին, բարի ծառայություն և բարով հասնել իրենց ընտանիքներին։ Այս եկեղեցին պատրաստել եմ գալիք Սուրբ ծննդի համար, որպեսզի գալիք տարում հոգևոր շունչ լինի, հատկապես դիրքում պահող մեր տղաների համար, որպեսզի խաղաղ ծառայեն և վերադառնան իրենց ընտանիքներին, որոնց ցանկանում են ուրախ տարի։ Տղաներից շատերը վերջին ամանորն են նշում Զորամասում։ Վստահեցնում են, ամանորյա տրամադրությունները Զորամասում այլ են։ Երբ ծառայության մեջ ես մարտական խնդիր ես կատարում, տոնը տոնածառն ու եղևնու ճյուղից կախված ամեն մի խաղալիքն այնքան թանկ են։ Տոնական տրամադրության ամեն մի ակնթարթն այն խաղաղությունն է, որի երաշխավորը հենց դու ես։ Ուզում եմ շնորհավորել բոլորից մեր գալիք նոր տարին։ Ցանկանում եմ առողջություն, երջանկություն, հաջողություն եւ թող որ բոլոր զինվորներն ամփորձանք վերադառնան բոլոր ծնողների մոտ։ Շուտով շատերը կավարտեն իրենց ժամկետային զինվորական ծառայությունն ու տուն կվերադառնան հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարած։ Արտյոմն ինձ ուղում է, հայրենիքի հանդեպ պարտքը երկու տարում չեն կատարում ու Զորանոցի պատին զորացրվող ընկերների համար պատրաստած անակնկալն է ցույց տալիս։ Պատրաստել եմ զորացրվող ընկերների համար փոքր հաճելի նվեր, նկարել եմ զորացրվողների քաղաքացիական կյանք վերադառնալու անվտանգության մատյան, որտեղ զետեղված են բոլոր զորացրվող ընկերներս, ծանոթացել են անվտանգության կանոններին եւ դրա համար ստորագրել են։ Վերջում հաստատել են մեր ստորաբաժանման հրամանատարը։ Անվտանգության մատյանի ամենակարևոր կետերից մեկն էլ այն է, որ յուրաքանչյուր զինվորի ծառայությունը չի ավարտվում երկու տարով, այլ պատրաստի լինելու ամեն պահին վերադառնալու իր պարտքը նորից կատարելու համար։ Հրետանային դիվիզիոնի տղաները զորավարժարաններում ու մարտական տարբեր առաջադրանքներ կատարելիս բազմիցս արժանացել են հրամանատարության բարձր գնահատականին։ Սա իհարկե առաջնայինն է յուրաքանչյուր զինվորի համար, սակայն ամիսներ առաջ տղաները փայլեցին Հայասպետ համաբանակային ինտելեկտուալ մրցույթում։ Նրանք ապացուցեցին, որ լավագույնս կարող են դրսևորվել ոչ միայն մարտի դաշտում, այլ նաև ինտելեկտուալ ասպարեզում։ Ցանկանում եմ շնորհավորել ամբողջ հայ ժողովրդի եւ մասնավորապես հայոց բանակի ամանորը եւ Սուրբ Ծննդը,
իսկ հայոց բանակի մեջ մասնավորապես կուզեի նշել առաջին գծում կանգնած տղաներին, որոնք ապահովում են մեր անվտանգությունը եւ հենց նոր տարվա գիշերը եւ հաջորդող օրերին նրանք պաշտպանելու են եւ պահպանելու են մեր պետական սահմանները։ Նրանք թող վստահ լինեն, որ մենք թիկունքում գտնվելով ցանկացած պահի պատրաստ ենք իրենց օգնության գնալու եւ արժանի հակահարված տալու թշնամու։ Երկու տարվա բովանդակալից ու հագեցած զինվորական ծառայություն, հարուստ մարտավարական գիտելիքներ, ընկերներ ողջ կյանքի համար։ Յուրաքանչյուրն իր հոգու խորքում հաստատ մի նվիրական մասնիկ կտանի բանակից ու իրենց փոխարինելու եկած տղաներին կթողնի ամենակարևորը՝ խաղաղության ու բարի ծառայության մաղթանքը։ Բոլորին ցանկանում եմ անամ կապուտ ենքին, խաղաղությամբ ծառայեն եւ թող մեր գերազանց գնահատականները միայն լինեն ուսումնական դաշտերում։ Ես ուզում եմ շնորհավորել մեր ամբողջ հայազգի, մեր սահմանի կանգնած տղեկի, ընտանիքի անդամների նոր տարին, Սուրբ Ծնունդը, ուզում եմ աղթեմ երջանկություն, հաջողություն, թող իմանան, որ մենք միշտ կանգնած ենք իրենց կողքին ու պատրաստ ամեն վարքյան պաշտպանելու մեր հայրենիքը։ Շնորհավոր ամանոր, սիրելի զինվոր։ Նաիրա Համբարձումյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Մեր սարի հայրենին վարդ անդաստան, երբ շուրջ մասից մեր սարին։